Բարև բոլորին հարազատներս։ Այսօր պատրաստելու եմ հայկական կլոր գաթա յուրահատուկ եւ տարբերվող միջուկով՝ խուրմայով։ Այն խուրմայով ստացվում է անհավանական համեղ, նուրբ, շերտավոր եւ շատ փափուկ։ Հալվում է բերանում եւ թողնում երկար մնացող հաճելի համ։ Այնպիսին, որ կցանկանաք այն կրկին պատրաստել։ Եկեք սկսենք այն պատրաստելը։ Սկզբից կպատրաստենք խմորը։ Մաղի միջով անց ենք կացնում 225 գրամ ալյուրը։ Ալյուրի մեջ թաթախել ենք հերիչի միջով անց ենք կացնում 125 գրամ կարագը։ Կարող եք կարագի փոխարեն մարգարին օգտագործել։ Այս յուղոտ փշրանքները տեսեք խմորին կհաղորդեն շերտավորություն։ Ավելացնում ենք 100 գրամ թթվասեր և 1 թեյ կտալ փխրեցուցիչ։ Խառնում ենք, կարող եք թթվասերի փոխարեն օգտագործել մածուն, բայց թթվասերով ինձ այն ավելի շատ է դուր գալիս։ Կոտրում ենք 1 ձուն, խառնում ենք, այս ընթացքում ավելացրել եմ վանիլին և աղ, բայց ցավոք այդ պահը չի նկարահանվել։ Ավելացնում ենք 1 ճաշի գթած շաքարավազ և այն լավ հունցում ենք։ Խմորը պետք է լինի անհավասար։ Այն վերածում ենք գնդի։ Դնում ենք ցելոֆանե տոպրակի մեջ և տեղափոխում ենք սառնարանը։ Այդ ընթացքում պատրաստում ենք միջուկը։ Տարայի մեջ լցնում ենք 125 գրամ ալյուրը, 100 գրամ շաքարավազը, 50 գրամ փափուկ կարագը և վերածում ենք այն փշրանքի։ Ցանկալի է, որ ալյուրը լինի բոված, այդպես ավելի համեղ է լինում։ Այն դնում ենք մի կողմ, կտրատում ենք խուրման և ավելացնում ենք խորիզին։ Ես նաև օգտագործեցի միջուկի մեջ սև սալորաճիր մի փոքր թթվություն հաղորդելու համար։ Դա կախված է ձեր ցանկությունից։ Մանրեցնում ենք նաև ընկույզը և ավելացնում ենք խորիզին։ Ի դեպ ասեմ, այն կարող եք պատրաստել տարբեր տեսակի ջրեղենով։ Այդ բոլորը միասին լավ խառնում ենք, դնում ենք մի կողմ և սկսում ենք գրտնակով բացանել խմորը։ Իհարկե գորգիկի վրա շաղ ենք տալիս ալյուր, որպեսզի խմորը բացելու ընթացքում չկպնի գորգիկին։ Սկզբից խմորը մի քիչ ձեռքերով բացում ենք, ալյուր ենք շաղ տալիս վրան, նոր սկսում ենք գրտնակելը։ Մեջտեղը դնում ենք միջուկը, ձեռքերով պնդացնում ենք, խմորի վրայից հեռացնում ենք մնացած ալյուրը, վրա ենք բերում խմորը և ծայրերը կպցնում ենք իրար։ Շրջում ենք կարի վրա և դնում ենք յուղաթուղթի վրա։ Գրտնակով բացում ենք։ Այն զարդարում ենք տարբեր ձևերով, բայց ես չուզեցի որևիցե մեկին կրկնօրինակել, իմ ձեռքի տակ կային այսպիսի սրտիկներ, որոշեցի գաթայի վրա սրտիկներ արնել և արդյունքից գոհ եղա։ Վրան քսում ենք ձվի դեղնուց, անպայման պատառաքաղով ծակծկում ենք,
Դնում ենք 200 աստիճանի տակ տաքացրած ջեռոցը ընդամենը 35 րոպե։ Դա կախված է ձեր ջեռոցից։ Արտաքին տեսքով այն տոնական է, գեղեցիկ, կլոր ձև, ոսկեգույն երանգներ և ախորժակ բացող փայլ։ Նման գաթան ոչ միայն աղանդեր է, այլ նաև տան ջերմության և հյուրասիրության խորհրդանիշ է։ Շնորհակալություն դիտելու համար։ Եթե բաղադրատոմսը քեզ դուր եկավ, մի մոռացիր հավանել տեսանյութը, գրել քո կարծիքը մեկնաբանություններում և բաժանորդագրվել ալիքին։ Քո աջակցությունը իմ ալիքին օգնում է աճել և նոր համեղ բաղադրատոմսեր պատրաստել։ Մինչ նոր համեղ և հետաքրքիր բաղադրատոմսեր։